խոսքի քարոշությունը ուզում եմ մի բան վերհիշեմ, հիշեցնեմ, որը պետք է չել հիշեցնելու, բայց որովհետև այն օրինակը, այն իրականությունը, որ ստայներ առաջ է տեղ ունեցել, որ ամբողջովին հակասում է, խոսքը մոր մասին է. Սիրեներս, ոչ միայն մեր հայ բանաստեղծները, որ գիտենք Շիրազը, Սևակը եւ մյուս բոլորը, որ լեցուն խոսքեր, նրա ձեռքերը, նրա սուրբ ձեռքերը, նրա բանող ձեռքերը, որ սյունն ա տանը, որ պահողն ա, կապողն ա, որ մաքրողն ա, բուժողն ա, աղոթողն ա, լացողն ա. Մայրը, մայր հասկացողությունը, Աստված այնպես ստեղծեց կին արմատը, որ ոչ միայն եղավ միջոց ծնուն տալու, ինքը մարդ էր, մարդ ծնուն տալու, այլ նաև այդ մարդկանց կապելու, ընտանիքը ամբողջացնելու. Մենք հստակորեն գիտենք, այո, կյանքի տնտեսական կարգավիճակներ փոփոխվելը, բայց այդուհանդերձ մայր մնում է մայր, մայրը նա, որը պահում այդ տունը. Եվ մենք լեցուն պատմություններ, իրականություններ ենք լսել, թե ինչպես մայրը, իհարկե չեմ ուզում նսեմ ասել հոր արժեքը, ոչ եւ ոչ, բայց որովհետեւ խոսքը օրինակը մոր մասին է, ուզում եմ ասելու այն փաստ, այն իրականության ճշմարտություն, այն լեցուն օրինակները, որ կարդացելու լսել ենք, թե մայրեն ինչպիսի զոհաբերությամբ իրենց կյանքի միջև վերջի կաթիլ, քրտինք ու արյունը տվել են, որպեսզի մնա տունը եւ ընտանիքը եւ երեխաները եւ ամուսինը. Բայց բերած օրինակը ահավոր է, տխուր է, ցավալի է, իրական է, եւ ուզում եմ այդ օրինակը վերլուծենք մի քիչ նաեւ այդ իրավիճակը. Սանից շատ ու շատ տարիներ առաջ այսպիսի մի ահավոր դեպք տեղի ունեցավ Շիկագոյի Suburban արվարձաններից մեկում, մի հատ փոքրիկ քաղաքում. Մի կին, մի մայր կոչված իր 7 տարեկան տղա երեխուն սպանեց 100 դանակի հարվածով եւ իր աղջկան, 5 տարեկան աղջկան 50 դանակի հարվածով. Եվ բնականաբար հարցում պետք է հարցնես այդ 7 տարեկան երեխան եւ 5 տարեկան աղջնակը, երևի երկրորդ եւ երրորդ դանակի հարվածից արդեն մահացած էին։ Բայց ինչքան դառնություն, ինչքան ատելություն սեփական մոր մեջ կարող է կուտակվի, որ նա կարողանա դառնա բարիս բուն իմաստով մի հատ դիվական ուժ, որ իր առջև տեսնի ոչ թե իր կողմից, իր միջոցով ծնու տված, իր խնամքով մեծացած 7 տարեկան երեխուն 100 դանակի հարվածով սպանում է։ Երբ որ բնականաբար իմացան եւ եկան եւ փոլիս աֆիսը եւ հարցում էին հարցնում, նա փորձեց արդարացնել իր կարգավիճակը եւ ասեց, ես գտա, որ նրանց մեջ սատանա դեվ ամտե եւ ես փորձում եի դանակի հարվածներով նրանց մեջի դևերին ինչ անել, վիրավորել եւ դուրս անել։ Բայց իրականությունը eventually պարզվեց, որ տարիների ընթացքում նրա մեջ խորը դառնություն առաջացել եւ այդ դառնությունը ոչ թե երեխանից, այլ իր սեփական ամուսնուց։ Ամուսինը truck driver էր, այսինքն այդ մեծ բեռնատար մեքենաները, որ սովորաբար երկար ընթացներ են քշում եւ շաբաթներով տնից դուրս են լինում, եւ ողբալով ու աղակելով ասում էր, որ ամուսինս թողել էր այս երկու երեխանի եւ ամբողջ տան ծանրությունը ինձ վրա, եւ այդ ծանրությունը ժամանակի ընթացքում սատանան ինչ դարձրեց, այդ մորը դարձրեց սատանա, դևը, հրեշ, որ կարող էր իր սեփական ձեռքերով իր երկու երեխեքին ծնուն տված, խնամած, տարիք տված, իր սեփական ձեռքերով 100 եւ 50 դանակի հարվածներով ոչնչացնի։ Գիտեք, սա իրական դեպք է, եւ ես այս դեպքը օրինակը բերեցի միանշանակ, որովհետեւ այսօրվա մեր խոսքի նյութը մեկ բան է, ու հստակ մեկ բան՝ սատանան իրական է։ Երբեք մարդը իր էությունով չի կարող դառնալ այդպիսի սատանայական ուժ, եթե սատանան իրականության մեջ ներս չմտնի ու այնտեղ տեղ գտնի ու իր սատանա դիվական թակավորությունը կառուցի այդ մարդու մեջ։ Սա մի հասարակ մահկանացու էր, եթե մարդկային պատմության մեջ նայես, կտեսնես մարդիկ, որ ինչպես սատանայի ձեռքին դևով լցված դարձան հազարավոր, 100 հազարավոր ու միլիոնավոր մարդկանց կորուստի պատճառը, դա մարդը չի կարողանի, եթե չդառնա իրապես սատանայի ձեռքին գործիք։ Եթե քեզ հետ Աստծո խոսքը բերել ես, միասին ուզում եմ ընթերցենք Եփեսացիս թուղթը, Ephesians chapter 6 verse 10 to 12,
Եփեսացի ցուղտ 6-րդ գլուխ 10-ից 12 համարներում հետևյալն են կարդում. Այսուհետև եղբայրներս, եկեղեցու ժողովուրդս, զորացեք Տերովը եւ նրա զորության կարողությունովը. Տերը զորություն է, Տերը զորություն է հավիտենականության մեջ. Բայց այս խոսքի գրքի թղթի հեղինակը Պողոս Առաքյալը ասում է, որ այդ աստվածային զորությունը պետք է մեր վրա առնենք, որը իրական դառնա այս զորությունը մեր մեջ, ասում է, զորացեք Տերովը եւ նրա զորության կարողությունովը, որ այդ զորությունը իսկապես կարողություն, ֆիզիկական իրականություն դառնա քո մեջ. Մեկ-մեկ այդպես է, չէ՞, մարդիկ հարց են տալիս, ցույց տուր ինձ Աստված. Եվ քմծի զաղես տալիս, բայց իրապես Աստված քեզ համար իրական է, քեզ համար շոշափելի է. Դու չես կարող բարերով, բայց դու ինքդ կարող ես քեզի ասես, իմ Տերս, դու ինձ համար իրական ես, քան որևէ մեկ բան ես աշխարհի վրա. Տերով եւ նրա զորության կարողությունով եւ Աստծո սպառազինությունը հակեք, որ կարող լինեք ում դեմ սատանայի հնարքներին հակառակ կենալ. Այսօր շատ ու շատ մարդկության մեծամասնությունը անորեն ու սատանայով լսված հոլիվուդյան այդ կեղծ ու պիղծ կինոնկարներից գիտես ինչպես են տրամադրված, նրանք մտածում են կամ երազում կամ իրականության մեջ կամ մթության մեջ, եթե պոզավոր ու պոչավոր այդպիսի մի հատ երակ տեսա, դա է սատանա. Սատանան հոգի է, սատանան մարմին չէ։ Եվ մի քիչ հետո ավելի ու ավելի մանրամասը կիմանանք։ Դու մի փորձիր, այն ինչ որ Հոլիվուդը քեզի հրամ ցնում է, դա ընդունես որպես ճշմարտություն։ Սատանան իրական է, բայց նա հոգի է։ Նա փորձում է, որ քո մտքի եւ քո հոգու մեջ ներթափանցի եւ դարձնի այն ինչ որ մի հատ ազնիվ մոր կարող է դարձնել մա դիվային անձ։ Ու իր սեփական երեխաներին այդպես անխղճոն են ոչնչացնելու սպանելու։ Ասում է, եւ Աստծո սպառազինությունը հակեք, որ կարող լինեք սատանայի հնարքների։ Սատանան հորինվածքներ ունի, միջոցներ ունի, հնարավորություններ ունի, որ կարողանում ինչ անի, մնյուպլեյթ անի, քո միտքդ, քո հոգիդ, ինչ անի, խափի ու շեղի ու հեռացնի։ Նա ունի այդ զորությունը։ Եվ Պողոս Առաքյալը մեզի հիշեցնում է, որ նրա դեմ մենակ մեր պայքարը ինչն է, Աստծո, ասում է, սպառազինությունը հակեք, որ կարող լինեք սատանայի հնարքներին հակառակ կենալ։ Եվ 12-րդ համար ասում է, որովհետև մեր պատերազմը արյունի և մարմնի հետ չէ, այլ իշխանությունների եւ պետությունների հետ, այս աշխարի խավարի աշխարակալների հետ, այն չար հոգիների հետ, որ երկնավորների մեջ են։ Այսօր այն ինչ որ այս աշխարի, այս երկրագնդի մակերեսի վրա տեսնում ենք պատերազմներ, տեսնում ենք 20 տարվա կառուցված Աֆղանստանը ընդամենը 2 ամսվա ընթացքում ընկավ ծայրահեղ իսլամների ձեռքը։ Մեր պատերազմը միս ու արյունի դեմ չէ։ Այո, լի իրավ ես ու դու այդ իրավունքը ունենք, որ երբ որ մեկը ներս է խուժում մեր տանը, մեզ ու մեր տանը վնասելու, մենք կարողանանք պաշտպանել մեզի, բայց մենք շատ ավելի մեծ կոչում ունենք, ու Աստված երբ որ եկավ մեր կյանքի մեջ, եվ Աստծո խոսքը, որ ընթերցում ենք, որ մեր պատերազմը, ամենօրյա պատերազմը միս ու արյունի հետ չէ, այլ մեր ամեն օրվա, ամեն ժամվա, ամեն րոպե, ամեն վայրկյանի պատերազմ ում հետ է, թշնամու դեմ է, որ անընդհատ ուզում է մեզ մեջ ինչ անի, անընդհատ մեր մեջ ուզում է կասկած, վախ, տկարություն, խեղճություն, հպարտություն, ամբարտավանություն, շեղումները, հնարքները բազմազան են, եւ այսօր մեր խոսքը նյութը այն չէ, թե սատանայի որ հնարքների մասին ես ու դու պետք է տեղյակ լինենք, նրա հնարքները բազմազան են։ Այսօր մեր խոսակցության նյութը ինքը իրականությունը, սատանան է, որ նա իրական է, որ կա, եւ նրա
համար մենք համարվում ենք number one enemy. Նա մեր առաջի համար մեկ թշնամին է։ Մեր թշնամին հարևանը չի բարեկամը չի նա որ մեր հետ էսին չարախոսեցի ես պիտի իրան ոչնչացնեմ թուրքեր ադրբեջանցի չեն մեր առաջի թշնամին սատանան է եւ մեր պայքարը նրա դեմ է այո նրանք բոլորը իրական են բայց number 1 առաջի թշնամի մերը սատանան է There is a battle around us in a spiritual kingdom. Մենք հոգևորներս այդպես ենք, չէ՞ մեզ կանչում, ժողովուրդը, աշխարհը, մարդիկ, բարեկամները, մեզ այդպես են ճանաչում, հոգևորներ են նրանք։ Այո, փառք ասա այդ կոչումը, մենք հոգևորներ ենք եւ հոգևոր աշխարհը մեզ համար բացվել է։ Կարող է դու հոգևոր, ես դու շատ արթուն հոգևոր չենք, բայց մենք հոգևոր ենք եւ երբ որ դու հոգևոր ես դառնում, քեզ համար առաջի բանը որ բացվում է հոգևոր աշխարհն է։ Որտեւ այդ հոգևոր աշխարհի մեջ ա որ դու ծանոթանում ես եւ քո փրկիչ Հիսուս Քրիստոսին եւ քո number 1 առաջի համար թշնամի սատանային հասկանում ես որ իրական են Unfortunately those do not know who their enemies եւ դժբախտաբար նրանք որոնք չգիտեն որ սատանան թշնամի է եւ իրական է եթե նրանք չգիտեն նրա մասին ինչպես կարող են նրա դեմ կռվել պայքարել Թշնամուդ դու պետք է ճանաչես, չէ՞, որպեսզի պատրաստվես դրա դեմ կռվելու։ Այսօր աշխարհի բնակչության, չեմ ուզում ծայրեղ ասեմ, 80% լավ։ Չի ճանաչում։ Նրանց ճանաչածը Հոլիվուդյան կինոնկարներից է։ Այդ պոզավորն է, այդ փոչավորն է, էլիաններն է, եսի ինչ էր, զամբիներն է։ Նրանք այդպիսի պատկերացում ունեն։ Ամեն ինչ դարձել է ֆիզիկական, հոգի չկա։ Ինչպես կարող է Հոլիվուդը հոլվիկի ներկայացնի, եթե իրենք հոգու աշխարհի մեջ չեն։ Խոսքը այդպես գրեցի, չէ՞, ասած, հոգու թակավորության մեջ, հոգու աշխարհի մեջ մեզ համար երկու իրականություն է բացվում։ Քրիստոսի հարություն առած կենթանությունը Ու նրա բոլոր խոստումները, բարիկը, շնորհքը, ողորմությունը եւ նաեւ թշնամու իրականությունը։ Եվ եթե թշնամինը դեռ մեզ համար իրական չէ, մենք կպարտվենք ու կպարտվենք ու կպարտվենք, որտեղ մեզ համար ոչինչ չկա, նախատեսված, որոշված, ընտրված, մենք ինչպես կարող ենք մեզ վրա առնել, ինչպես Պողոս Առաքյանը ասա, ասո, ինչը Բոլոր այդ պաշտպանության միջոցները թշնամու դեմ կռվելու։ Եվ սատանայի ամենամեծագույն ցանկությունը, օհ, խաբված մի եղի։ Թշնամին կիմանա, հարևանը կիմանա, աշխով կտա, հարստությունս կգնա, առողջությունս կգնա։ Թշնամու առաջի ամենամեծ փափագը, որ փափագելով ուզում է իմ ու քո մեջ հավատքը կողանա։ Մնացածը շարունակությունն է։ Թշնամուն չի հետաքրքրում քո հարստությունը, քո պաշտոնը, քո դիրքը, քո արժեքը հասարակության մեջ, ինչքան ես ճանաչված, ինչքան ես պատվավոր։ Նա ասում է քո հավատքը կողանա, որտեղ հավատ չունենալով քո ամբողջ հավիտենականությունն է կողանա։ Մեր պաշտոնները, հարստությունը, բոլոր գիտությունները, իմացությունները մենք թողնել ենք այս երկրի վրա։ Եվ եթե նրան հաջողվեց, որ իմ մեջ աղավաղի, ու մոլորեսնի եւ ինձանից գողանա իմ հավատքը իսկ գողացելը մի ամբողջ հավիտենականություն հասկանում եք ինչքան մեծ ու թեժ ու իրական ու կարեւոր է մեր պատերազմը թշնամու դեմ There is invisible world կա անտեսանելի աշխարհ այս աշխարհը ինչ որ ես ու դու տեսնում ենք just as real as visible world Եվ այսօր մարդկության այդ 80%-ը, եթե մտածում եմ, մի բան, եթե ես չեմ կարողանում սիրել, I cannot be seen, եթե ես մի բան չեմ կարողանում տեսնել, I cannot hear, եթե մի բան չեմ կարողանում լսել, եթե մի բան չեմ կարողանում շոշափել, եթե մի բան չեմ կարողանում հոտոտել, եւ այդ մի բան չեմ կարողանում համտեսել, գիտեք ինչ ասեցի, մեր 5 զգայարանները, որ դարձնում են մեզ ֆիզիկական մարմին, հրաշալի են այդ 5 զգայարանները, բայց ոչ հավատքի աշխարհում ոչ տեսանելի աշխարհում անտեսանելի աշխարհում զգայարանները ի՞նչ են անարժեք են անուժ են եւ այսօր մարդկության մեծամասնության
որը հիմնված է իր հին ազգայանների վրա, տեսնելու, լսելու, հոտոտելու, շոշափելու եւ այլն, նա ինչպես կարող է ըմբռնել, ընդունել, հասկանալ, երբ որ դու իրեն ասում ես, բարեկամ ես, սատանան, դևը, դիվահարված, դրանք իրական են, շատ ես հոլիվուդյան կինոնը, նո, Աստծո խոսքն եմ շատ կարդացել, Աստծո խոսքն է ինձ սովորեցրել այդ մասին. Եվ բնականաբար մենք մտածում ենք, որ դրանք երբեք չի կարող իրական լինել. Ես մի քանի Աստծո խոսքից եթե գնանք, թերթեք, նայեք, եւ մի քանիսը թշնամին ունի իր տարբեր պատկերները. Առաջինը, որ մենք ճանաչեցինք, սատանան էր. Հետո մենք կարդացինք եւ ավետարանի մեջ իմացանք դևերը, devil. Դևերը սատանայի ձեռքին այդ հոգիներն են, այդ միջոցներն են, որ ինչ են անում, որ շրջում են մարդկանց մեջ. Եվ որոնց բռնում են ու ներս են մտնում, որոնց հետ են ու նրանց ինչ են անում, մոլորեսնում են, նրանց օգտագործում են, նրանց չարաշամ են, մի քիչ առաջվա բերված օրինակը, ինչ կարող էր ասել, եթե ոչ, որ այդ կնոջ մեջ դժբախտաբար այդ իր դառնություն ամուսնու նկատմամբ ինչ էր տվել, մատ բաց տեղ էր տվել ու հրավեր կուղարկել, դևեր արեք ու տիրեք ի մեջ, ու դևերը իրապես եկան ու տիրեցին նրա մեջ, եւ երբ որ նա 100 հարվածով իր տղա 7 տարեկան տղուն սպանում էր, նրա մայրական, նրա ֆիզիկական, նրա ամեն ինչ վերացել, որտեղ դևը կուրացրել էր նրան, դևը համոզել էր, որ ինքը դևա սպանում, որ իր ամուսնու այդ ամբողջ դառնությունն է թափում երեխեքի վրա, որպեսզի ամուսին իմանա ու դրանից չարչարվի, նեղություն քաշի. Լուսիֆեր, մենք կարդում ենք Եզեկիելի մեջ, որ Արուսիա հրեշտակապետն էր, որ հպարտացավ եւ Աստված նրան երկնքի թագավորությունից դուրս շպրտեց. Բեղզեբուղը, Prince of Demons, դա դևերի իշխանն է, Բեղզեբուղ, դարձյալ Աստծո խոսքից արված. Prince of the World, աշխարհի իշխանն է, դարձյալ ավետարանի մեջ, եւ մի քիչ առաջ կարդացինք, չէ՞, որ ասում են, ասա աշխարհի իշխանը, աշխարհի իշխանն է. Եվ վերջապես, accuser of brethren, շատ հետաքրքիր է նրա կոչումներից մեկը, accuser, մեղադրողը ում, եղբայրներին, հոգևոր աշխարհին, մեկս մյուսի դեմ, եւ աշխարհը մեր դեմ. Այդ կապակցությամբ ուզում եմ քեզ հետ, եթե Աստծո խոսքն օրեն բերել ես, բացանենք հայտնության գիրքը. Մենք գիտենք հայտնության գիրքը, որը Աստված տվեց Հովանեսին գրի առնելու, խոսում է վերջի մասին, աշխարհի վերջի մասին, վերջավորությունը, այն ինչ որ գալու է. Մենք այս ամեն ինչ որ տեսնում ենք, որ իրականանում է մեր շուրջ բոլորը, սրանք նշանները. Հայտնության գիրք 12-րդ գլուխ 7-ից 10 համարները. Revelation chapter 12 verse 7 to 10. Եվ հետևյալն են կարդում. Եվ պատերազմ եղավ երկնքում. Միքայելը, Միքայել հրեշտակապետը, Աստծո հրեշտակապետներից մեկն է, Միքայելը եւ նրա հրեշտակները պատերազմեցին վիշապի դեմ, վիշապը խորհուրդն է ինչը, թշնամու, սատանայի, վիշապի դեմ, եւ պատերազմեց վիշապը եւ իր զորքերը, զորքերը ովքեր են, մի քիչ առաջ, դևերը, դիվական աշխարհը եւ սատանան, Արուսիա հրեշտակապետը կռվում էր Միքայելի եւ Միքայելի հրեշտակապետի եւ բոլոր հրեշտակների զորքի հետ. Եվ չկարողացան դեմ կենալ, ով սատանան, թշնամին, եւ ոչ էլ տեղ գտնվեցավ նրանց համար երկնքումը. Մի քիչ առաջ ինչ ասեցին, որ Աստված երկնքի թագավորությունից նրանց դուրս շպրտեց, այս խոսքերն են, եւ նրան տեղ չգտնվեցավ նրանց համար երկնքում, եւ վայր գցվեցավ մեծ վիշապը, այն առաջի օծը, որ բանսարկու եւ սատանա է կոչվում, այն բովանդակ աշխարը մոլորեցնողը, այն բովանդակ աշխարը ողջ մարդկությանը, այսօր մարդկության 80% չի ընդունում, բայց իրականության մեջ Աստծո խոսքը ասում է, որ այդ 80%-ին, 90%-ին եւ ինձ ու քեզ եւս այդ 5-10%-ը, որ հավատում ենք Հիսուս Քրիստոսին, եւս փորձում է մոլորեսնել, նա փորձում է, նա երբեք չի դատար իր պատերազմի մկուտեմ, ես չեմ ասում վախացնելու համար, ասում եմ այն ինչ որ իրականն է, նրա մեծագույն ծառայությունը մոլորեսնելը, մոլորեսնել ինչ անել, որ քեզնից ինձնից խլի, գողանա, վերցնի ինչը, հավատքը,
Իս նրանք որոնք քնած են այս աշխարհում ավելի փափուկ բարձր տնին նրանց գլխի տակ։ Ամեն բան լավ, ամեն բան հրաշալի է։ Եվ ասում եմ, եւ վայրքը ցեզա մեծ վիշապային առաջի օծը, որը բանսարկու եւ սատանա է կոչում, այն բովանդակ աշխարհը մոլորեցնողը վայր կսվեցավ երկրի վրա եւ իր հրեշտակներն էլ իրար հետ վայր կսվեցան։ Եվ մեծ ձայն լսեցի, որը ասում էր երկնքումը. Հիմի փրկություն եւ զորություն եւ թակավորություն եղավ մեր Աստծոն եւ իշխանություն եղավ նրա օծյալին, որ վայր կսվեցավ մեր եղբայրների ով չարախոսը։ Ուրեմն երկնքում սատանան իր դիվական աշխարհում անընդհատ ինչ է անում, անընդհատ հավատքի աշխարհում եղբայրների, քույրերի դեմ ինչ անում, չարախոսություն է անում։ Եվ մենք մտածում ենք, եթե ես որպես հովիվ վերցեմ ինձ վրա, ու ես մտածում եմ, եթե մեկ ուրիշ հովիվի ես գցեմ, ես ավելի պատվավոր կդառնամ, ավելի անվանի կդառնամ, մոռանալով որ Թշնամին պետք չունիմ ծառայությունը, նա արդեն է ծառայություն անում, հազարավոր տարիներ, նա արդեն չարախոսում է, դա ըլնի հովիվ, թե շարքային եղբայր ու քույր, նա արդեն չարախոսում է, եւ ինչքան տկար է, ինչքան տխուր է, ինչքան ցավալի է, ինչքան ճղճիմ է, որ ժամանակ առ ժամանակ մենք մաս ենք կազմում այդ զորաբանակին, այդ սատանայական զորաբանակին, եւ սկսում ենք մեկս մյուսի մասին բամբասել։ Մի հոգևոր եղբայր, մի քարոզիչ, մի բան սխալ թույլ տվեց, մի տեղ ընկավ, պետք չունես նրան քարկոցես, լռության մեջ աղոտք արա, թող որ Աստված նրան վեր բարձրացնի, չէ որ ժամանակին նա ծառայել է, ամեն մեկս էլ մարդ ենք տկարության ու մեղքերի ու պակասության ենթակա, մի մատնացությանը, մի սպասի, որ այս ու այն հովիվ, որ այս ու այն առաջնորդը պետք է կատարյալ լինի, ամեն մեկս էլ սխալական ենք եղել ու կլինենք, ամեն մեկս էլ սայթակել ենք ու գնենք թեկուզ որպես շարքային քրիստոնյա, մի պահը մտածելով չկորցնեմ, ընկելա, ես էլ մի հատ իմ կողքից, մի հատ սենց տարիների մեջ կուտակվել էր, բայց ինչ էր կուտակվել եղբոր նկատմամբ, այն քրոջ նկատմամբ, ինչ էր կուտակվել, ինչի չհասեցիր տիրոջը, ինչի չձերբազատվեցիր, տարիներ այդ ոխը պահել ես, այդ քենը, այդ վրեժխնդրությունը, այդ դառնությունը, պահել ես, որ ինչ անես, որ քո հոգիդ պխտորես, ու հետո բողոքում ես, որ Աստված ողորմած չէ, ու բողոքում ես, որ տունս չի սարկվում, երեխեքս միտեղ չեն հավաքվում, կյանքս ճիշտ չէ, հասկանում ես, մենք պատրաստվում ենք մեկս մյուսին, որպես հոգևոր քարկոցենք, հի նկատի չունեմ ես եկեղեցում, բայց ընդհանրապես, մոռանալով, որ սատանան արդեն դի լի իրավ կատարում է, ու կատարելա դարեր շարունակ ու հազարամյակներ, նա ինչն ասում, ասում է եղբայրներին մեղադրողը, այդպես ասում, եւ մեծ ձայն լսվեցի, որ ասում էր երկնքում, հիմի փրկություն եւ զորություն եւ թակավորություն եղավ մեր Աստուն եւ իշխանություն եղավ նրա օծյալին, որ վայր կցեցավ ով եղբայրների չարախոսը։ Եվ ամեն անգամ իշի, երբ որ քրոջդ ու եղբորդ, եւ այս ու այն հովիվի մասին չարախոսում ես, դու մաս ես կազմում դիվական զորաբանակին, լրիր ատամներդ կարճտասրու, լեզուդ կծիր, եւ հանդիմամիր ինքդ քո մեջ, եւ թող որ Աստված քանդվածը սարքի, մի շտապիր, մի արագացրու, մի ասա տեսակ ասեցի կընգնի, որտեղ ինձ ու քեզ էլ ընգնելը սպասվում է, մենք ոչ մեկս ոչ մի երաշխիք չունենք, որ վաղը ու առողջությունը ու հաջողությունը, ու մեր տունը, ու մեր միաբանությունը, ու սերը կպահպանվի, պահպանողը Տերն է, եւ ոչ թե ես ու դու։ Եկեք թշնամի չդառնանք տիրոջը, ի տիրոջ բանակին, եղբայրներին ու քույրերին։ Մինչև հաջորդ էջը բացելը, ես ուզում եմ մի հատ արագ պատմություն պատմեմ, բաց արեք 4-րդ թագավորած գիրք 6-րդ գլուխը, Second King chapter 6, ու մինչ կբացեք ես արագ պատմեմ, որովհետև բնականաբար ամբողջ համարներ չեն կարող ընթերցենք։ Ինչպես գիտեք, հին ժամանակ Իսրայել թագավորության թշնամիներից մեկը ոչ միայն փղշտացին, նաև ասորիներն էին, եւ այս պատմությունը կապված է այդ միջադեպի հետ, կապված, որ ասորական թագավորը իր զինվորներին, իր իշխաններին ասում է, որ այնպեսի դավ լարեք, այնպեսի մի հատ ծուղակ պատրաստեք, որ երբ որ իմանալով, որ Իսրայելի թագավորը պետք է այս քաղաքից այն քաղաք անցնա, ձերբակալենք, ոչնչացնենք, եւ ամբողջ Իսրայելի շփոթության մատնենք։
Եվ ամեն անգամ, երբ որ աստորական թագավորը իր պալատում իր իշխաների հետ նման մի բան էր որոշում, Աստված ում էր հայտնում, Եղիսեին. Սայս մի երկու շաբաթ խոսեցինք, ծանոթացանք ում հետ, Եղիա Մարգարեի հետ, մեծագույն Մարգարեի, Եղիսեին Եղիա Մարգարեի աշակերտն էր, ու երբ որ Եղիան հափշտակվեց երկին, Եղիսեին տրվեց այդ առատ ու տասնապատիկ օշնությունը, որ Եղիան ուներ. Ու Եղիսեին լուր էր ուղարկում թագավորին, ու թագավորին ասում էր, «Էս փողոցով, էս քաղաքով, էս ճանապարով չգնաս, որտեղ քեզ համար ծուղակ է պատրաստված»։ Եվ ամեն անգամ թագավորը մարդիկ էր ուղարկում ու հաստատվում էր։ Եվ դա մի անգամ չեղավ, երկու անգամ չեղավ, ու անգամներ ու անգամներ եղավ։ Եվ վերջը վերջո Ասորեստանի թագավորը իր ափերից դուրս եկավ, կանչեց ժողով հավաքեց իր պալատում, ասեց. «Մեր մեջ թշնամի կա, դավաճան կա, այն ամեն ինչ, որ մենք խորհում ենք, մեզանից մեկը տանում ու տարածում է, ու ասում ու հիշեցնում է, ու հաղորդում է ում Իսրայելի թագավորին»։ Եվ պալատականներից մեկը համարձակը հայտնվեց ու ասեց. «Ոչ, թագավոր, այդպես են ասում, ապրած կենա»։ «Ոչ, դրա հեղինակը Եղիսեին է, Աստծո մարդը, և այն ինչ որ դու քո քնելա սենյակում կխորես ինքդ քո մեջ, Աստված նրան կհայտնի»։ Այնպես որ մեր մեջ թշնամի, դավաճան մի փնտրիր։ Ասեց, ով այդ Եղիսեին, ով այդ Աստծո մարդը, որ իմ ընտրածով որոշածը նա կարողանում է հասկանա։ Ասորեստանի թագավորը լսում է մի իրական ու կենթանի Աստծո մասին ու նրա հրաշքները, որ իրականանում է, ու Եղիսեին, որ ինչ որ մի հատ խրճիտում իր համար նստած ծնգի վրա աղոթում է, Աստված նրան հայտնում է, ու Եղիսեին ինչ անում, պահում ու պահպանում է Իսրայելի թագավորին։ Դու կմտածես, որ ինչ պետք է անե Ասորեստանի թագավորը։ Պետք է ամբողջ Ասորեստանում մեկ հայտարարի. «Ոչնչացրեք այս բոլոր կուրքերը, եկեք պաշտենք այդ կենթանի ու ճշմարիտ ու զորավոր Աստծոն, իրական միակ Աստծոն»։ Ոչ, դժբախտաբար ոչ։ Եվ կարդում ենք, ու կարդում ենք, ասում է, ասեց, «Ինձ ասեք, թե այդ մեծագույն Մարգարեին որտեղ է բնակվում»։ Ասեցին, «Ստեղ, մի հատ տեղ, իր համար ապրում է»։ Ու մի ամբողջ զորաբանակ ուղարկեց, որպեսզի Եղիսեին ձերբակալեն ու ոչնչացնեն։ Ու ասում է, առավոտյան, երբ որ Եղիսեի աշակերտը քնից արթնացավ ու դուրս նայեց քաղաքից, 14-րդ, 15-րդ համարից ընթերցենք, 2 King chapter 6 verse 15 to 17, 4-րդ թագավորած, 6-րդ գլուխ, 15-րդ համարից. «Եվ Աստծո մարդի ծառան առավոտանց կանուխ վեր կացավ, և դուրս եկավ, ահա զորքը պատել էր քաղաքը, նաև ձիերն ու կարքերը, և նրա ծառան ասեց նրան, «Վայ Տեր իմ, ինչ անենք»։ Այդ նույն ծառան, որ տարիներ ծառայել էր Եղիսեին ու տեսել էր Աստծո փառքը ու շնորհքը ու ողորմածությունը, շփոթվել էր։ Ինչի համար? Որտեղ մեջն էր եղել, բայց իրականության մեջ նա միտքը դրսում էր, տեսել էր այդ ամբողջ փառքը Աստծո, որ ինչպես է արտացոլվում Եղիսեի միջոցով ու հրաշքներ բերում ու ողորմածություն Իսրայելի ժողովրդին։ Եվ ասում է, «Եվ նա ասեց, մի վախենա»։ Եղիսեին աշակերտին ասեց, «Մի վախենար, որովհետև մեզ հետ եղողները շատ են, քան թե նրանց հետ եղողները»։ Բայց աշակերտերը մեզ հետ եղողներին չէր տեսնում, նա տեսնում էր ֆիզիկականը, շոշափելին, հոթոտելին։ Հինգ զգարաններին աշխատում, նա անունով Եղիսեի աշակերտն էր, բայց իրականության մեջ մարմնի մեջ էր ապրում, հոգին տկար էր իր մեջ։ Ես կարող եմ կյանքում իմ ամբողջ 40-50-60-70 տարին իմ վրա կրեմ հոգևորի կոչումը, մարդիկ ինչ ճանաչեն, ես էլ ինքս ինչ ճանաչեմ որպես հոգևոր, բայց իրականության մեջ, ինչպես Եղիսեի աշակերտը,
դառնամ կոչումով հոգևոր, բայց իրականության մեջ ոչինչով չտարբևեմ այս աշխարհի մարդկանցից։ Ամենավերջում ինձ համար կարևոր լինի, տեսնում եմ, շոշափում եմ, հոտոտում եմ, համն եմ առնում, լսում եմ, բայց հավատքը վեր է այդ բոլորից, ու անհասանելի նրանց համար, որ անհավատ են մնում։ Իսկ հավատացողի համար հավատքը իրական է, ասում է չտեսած բանը տեսածի նման է տեսնում ու հետո հայտնվում է իր կյանքի մեջ։ Եվ Եղիսեն ասում է 17-րդ համարը, աղոտք արավ տիրոջը երկնային կենդանի ասում, և ասեց, ով Տեր, բաց նրա, այսինքն իմ աշակերտիս, աչքերը, որ տեսնե, և Տերը բացավ ծառայի աչքերը, և նա տեսավ, և ահա սարը լիքն էր հրեղեն ձիերով և կարքերով Եղիսեի շուրջը։ Աստված իր երկնային բանակն էր ուղարկել Եղիսեին պահպանելու համար, և եթե տուն գնաս, և հետաքրքրված լինես, կքաջալերեմ, որ շարունակես ընթերցանությունը, 4-րդ թագավորած 6-րդ գլխից ու կտեսնես, թե Աստված ինչպեսի հրաշքով Եղիսեին կյանք շնորեց և պահեց։ Ուզում եմ մի քիչ կիսափիլիսոփայական միտք արտահայտեմ, բայց նրա մեջ այնքան խորը ու ցավալի ու տխուր իրականություն կա։ We are learning more and more about less and less until finally we know everything about nothing. Եթե մեզ համեմատես սրանից 50 տարի առաջվա, մենք շատ-շատ գիտենք, մենք ինչ, մեր երեխեքը, մեր թոռնիկները 2-3 տարեկան երեխուն տալիս էս սելֆոնը, մի քանի վարկյանում ամեն տեղ քեզ ցույց է տալիս, Google Map կգնա, կտանի Պարսկաստանի այն տանը, որտեղ որ դու ես ապրել կամ պապերդ են ապրել, ցույց կտա, հասցեն կգտնի։ Բայց տխուր է, we are learning more about less, մեր իմացած ու գիտությունը ամեն ինչ Աստծոս դուրս է, այսինքն արժեք չունի այդ գիտությունը, որ մենք սովորում ենք։ We are learning more about less and less until finally we know everything. Գալիս է մի պահ, այսօր մարդկանց դու կարող ես խորհուրդաս, բացարձակապես ոչ։ Իմ տարիքս ինձ բավարարում է, երբ որ ես պատանի էի, երեխա էի, մանուկ էի, մեզ համար 30-40 տարեկան մարդը դա մի հատ փորձառու, մենք քաշվում ենք, շփոթվում ենք, երբ որ մեր տանը հորս ընկերներն են գալիս, մենք այդ սենյակից դուրս ենք գալիս, մտածում ենք միայն մեծերը իրավունք ունեն նստեն ու խոսան, չեմ չափազանցնում, երբ որ նրանք խոսում են, մենք ուշադի լսում ենք, նրանք մեզ համար արժեքավոր էին։ Մեթ հիմի նայեք, ձեր շուշ բոլորը նայեք, սկսենք մեր սեփական մեր տնից ուրիշների վրա քարեր չշպրտենք։ Այսօր 12 տարեկան երեխեն մտածում է, որ նա արդեն ամեն ինչ գիտի, էլ չեմ ասում 22 տարեկան երեխո մասին, 32 տարի, ամեն մեկս մտածում ենք մենք արդեն ամեն ինչ գիտենք, երբ որ իրականության մեջ ոչինչ չգիտենք, որտեղ մեր գիտությունը առված չէ Աստծոց, այս աշխարհից է։ Եվ առավոտից գիշերեսի թերթում ենք, ու մեզի լեցուն բան ունի լցնելու մեր ուղեղը։ Ես չեմ ասում, որ ձերբազատվի դրանից, մի ծանոթացիր, մի հետաքրվիր, մի իմացիր ինչ ակատանում շուշ բոլորը, բայց հասկացիր, սա ուստրայ գիտությունը և ես աշխարի իմացությունը ինձ ու քեզ երկինք չի կարող տանել, բացառված է, ինչքան էլ ուզում ես լցրու այդ ուղեղդ, ինչքան էլ ուզում ես քեզ վարժեցու, ինչքան էլ ուզում ես քո շրջապատին զարմացրու, քո իմացությունով ու գիտությունով, դա ինձ ու քեզ երկինք չի կարող տանել, երկինքը տանում է միայն Տերը ու նրա գիտությունը։ Վերջապես բացանենք 2-րդ Կորինթացի թող 2 Corinthians chapter 4 verse 3 to 4 2-րդ Կորինթացի թող 4-րդ գլուխ 3-ից 4 համարները 2 Corinthians 4:3-4 Իսկ եթե մեր ավետարանը ծածկված է լինի, նա կորածների մեջ է ծածկված։ Այսօր աշխարը ամբողջովին անտեսում է, ինչու աշխարը, այսօր նայի շուշ բոլորը հավատացյալներ կան, կամ կիսա հավատացյալներ, նրանք ասում են, որ Աստուն հավատում են, փառ Տիրոջը իրաց հավատքը, բայց այդ հավատքը չի իրականանում,
Այսօր ես գիտեք ինչպես եմ նմանեցում մարդիկ ամ պատրաստ են հիմալյան սարը մասի սարը մագլցեն բարձանան բայց երբ որ ասես երկու ժամ կարող ես ժամ 18 տիրոջ տոնը կաս կասի կդժվարանամ մարդիկ պատրաստ են տասնյակ հազարներ դոլար վայթմիների եւ տարբեր դեղորայքների վրա ծախսել իրենց GPS plastic surgery-ն ամեն ինչ անել բայց երբ որ ասում ես երկու ժամ ծերի տերը ուզում է քեզի շնորանի ուզում է քեզ սիրի ուզում է քեզ իր մեջ առնի ուզում է քեզ նորոգի հոգի դառնասնի ժամանակ չունեմ զբաղ եմ ցավալի չես երևույթը մենք ամեն ինչ անում ենք մեր հաջողության համար բայց այն ինչ որ մեզ շնորհելը թողնում ենք անտեր ու անորոշ եւ ինչպես մի քիչ առաջ մեր եղբայրն ասում ասում են շաբաթներ ու ամիսներն ու տարիները Եվ մենք այդպես էլ ասո խոսքը չենք ընդերցում, չենք կարդում, չենք սովորում։ Մեզ համար կարևորը թե այս անտեր սելֆոնից քանի թերթ կարող եմ նայել, ինչքան նկարներ կարող եմ թերթել, ինչքան գիտություն չէ, ինչքան ինֆորմացիա։ Այդ ինֆորմացիայի 90%-ը աղպա բառից բունի իմաստով, բայց ես առնում եմ, դու առնում ես։ Ու երբ որ գործը գալիս է Աստծո աստվածապաշտության դիրք արդալու, հոգնել եմ։ Տկարացել եմ, տկարացել ես, դե զորացիր, դե ոտքի էլի, դե եկեղեցի արի, աղոտ քարա քույր ու եղբայրների հետ։ Գիտեք ինչ, շատ հեշտ է, սատանան այդ ճանապարհը տվել է, տկարացել եմ, ու մտածում ա, որ դրանով ինքը և իր ամբողջ տուն արդարացրեց, մի շնչով, մի պարով, տկարացել եմ, that's it, that's your answer? Դայա քո պատասխանը, երբ որ մեկին, որը ամիսներով չի գալիս եկեղեցի, բացակայում է, որ զանգում ես, ասում ես տկարացել եմ։ Ես զորացիր։ Սկզբում ինչ էի ասում։ It's my call to motivate myself. Իմ պատասխանատվությունը, որ իմ մեջ հետաքրքրասիրություն առաջացնեմ։ Քույր ու եղբայրները կզանգեն, քեզ համար աղոտ կանեն, բայց չեն կարող իրենց կյանքը, ընտանիքը, գործը, վիճակը թողնեն ու առավոտից գիշեր քեզի բալուլեն ու ծածկեն, մաքրեն ու հաստատեն։ Այդպիսի բան չկա, ամեն մեկս մեր կյանքի պատասխանատուն ենք։ Եվ մարդիկ մտածում են, մարդկանց մոտ կարդարանամ, Աստծո մոտ էլ կարդարանամ, ինչի քույրս չես գալի, եղբայրս ինչի չես գալի, ինչի ես պակասել։ Տկարացել եմ, ինպես էլ հպարտ են ասում, քոնը մի քիչ ամութով ասեն, մի քիչ եսպես քաշվելով ասեն, տկարացել եմ, արիմատել չապալախ դուր հանգստացիր, էդ դու ես մեղավոր, ես եմ մեղավոր տկարացել եմ, բայց փորձես համոզես, որ ինքը Ինքն է մեղավոր տկարացել է։ Այդ ժամանակ 1001 բան, ինչպես մի քիչ առաջ կարդում էի, Սատանան 1001 միջոցներ ունի։ Նրանք 1001 բան կպատճառաբանեն իրենց տկարանալու, բայց ամենավերջի կետում եթե լինի, իրենց վրա կվերցնեն իրենց պատասխանատվությունը։ Երրորդ համարը եւ չորրորդ համարը։ Իսկ եթե մեր ավետարանը ծածկված է լինի, նա կորածների մեջ է ծածկված։ Որոնցում այս աշխարհի աստվածը, մի քիչ առաջ տիտղոսներն էին կարդում, չէ՞, Սատանայի, աշխարհի աստվածը, այս աշխարհի իշխանը, Սատանան, դիվական աշխարհը, այս աշխարհի աստվածը այն անհավատների սիրտերը կուրացրեց, հասկանում եք հնարքներից մեկը որ նաև, նրանց սրտերը կուրացրեց, որ Քրիստոսի փառավոր ավետարանի լուսավորությունը չճագե նրանց վրա, որ աներևույթ Աստծո պատկերն է, աներևույթ Աստծո պատկերն է, invisible, որ դու չես կարող տեսնել շոշապես համտեսես, այլ պիտի հավատաս ու ճաշակես։ Եվ այսօր աշխարհը քմծիծաղով մեզ հարց է տալիս, ուր է Աստված, ինձ ցույց տուր և ես կհավատամ, Այս համարները կարդա, բայց եթե չի ուզում, նա լեցուն պատասխան ունի քեզ համար, ժամանակ չունեմ, հետո կգամ, հետո կհավատամ, հետո կպաշտեմ, հետո կխնդրեմ, հետո կկանչեմ, իսկ հետոն ով ունի երաշխի հետոյի համար, բայց թշնամին տայլ է խափում, ասում է լիքը հետո կա, մի ամբողջ հազարամյա քեզ համար առջևում կա, ու մենք մեր վաղվա օրը չգիտենք ինչ։ Եվ այսօր Տերը տերունական օրա տվե, եւ այսօր մենք բացականներ ունենք լեցուն դատարկատորներ։ Քույր ու եղբայրներ, որ նստել են տանը ու իրենք իրենց ընդհարար արդարացնում են, տկարացել եմ։ That's it.
Սիրելներս, ինձ մնում է, որ ինձ ու քեզ քաջալենեմ, որ աղոթողենք, աղոթենք մեր տան անդամների համար առաջինը, հետո աղոթենք են քույրի եղբայրների համար, որ ինչպես ասում են այսօր տկարացել են, որ Աստված արթնացնե իրանց, որ Աստված իրա լույսը մի անգամ եւս ծագեցնի նրանց մեջ, եւ չդադարենք մեկս մենք մեզ համար աղոթելուց, որտեղ մեր պակասը մերն է, ու մեր տան պակասը կլինի, այդ Աստված լույսը ծագել քո մեջ, ուզում ես որ այդ լույսը քեզնով տարածի քո տանդ ու տների մեջ, չթոնես մարի, մնա ու ճաշակիր, քեզ կբերեմ այդ օրհնյալ ու փառավոր Հիսուս Քրիստոսի ձեռքերի մեջ, այո եւ ամեն։